միայն Սյունիքի մարզում, մինակ միայն Սյունիքի մարզում 34 նոր ոսկու և պղնձի մոլիբդենի հանքեր պետի շահավորձվեն, նոր, 34, ես բայց ցանկում չկա, որոնք արդեն շուտատրված։ Հակոբ Սանասարյանը գծանշել է Սյունիքի մարզն ու դրանում հատ-հատ ընդգծել գործող հանքերը։ Դուք կտեսնեք, ջահել եք, կտեսնեք, որ այդ բոլոր սարերը, որ կան, վեր, բարձր, այդ բոլորը սխկելու են և աղալու են, իսկ աղացածը լցնելու են, որտեղ որ փոսա, որ այնտեղ է փոս, որտեղ գետերը հունեն բացել, որտեղ կա կիրճ հովիտ։ Իսկ թե ինչպես է հաջողվում հանքատերերին լսումների ժամանակ համոզել տեղացիներին կողմ քվեարկել հանքերի շահագործմանը, տեղեկանում ենք արդեն Լիճկ գյուղում։ Այստեղ ևս մոտ ապագայում նախատեսվում է նոր հանքի շահագործում։ Օրենքով սահմանված կարգով լսումներն արդեն անցկացրել են ու շատ հեշտությամբ գյուղացիների համաձայնությունը ստացել, թե ինչպես կասեն հենց տեղացիները։ Սայա թուղթը փեչատան, փեչատան, առանց վերնագրի, առանց վերնագրի։ Դե ասում ա, որ չեք տես ինչ խապանես գյուղացիներին, ասում ա, եթե չեք համաձայնում, դուք սորակեք, որ չեք համաձայնում, ու տարան են վերևը լրացրան, շտամպը պեջատ դրան վրել, որ համաձայնվել են։ Այսինքն դուք դատարկ թղթի վրա ստորագրեցիք, վերջում պարզվեց, որ դա համաձայնության։ Համաձայնության թուղթ է։ Բայց դուք իրականում ստորագրել եք, որ համաձայն չեք։ Անձամբ ստորագրել եմ։ Ես անձամբ ստորագրել եմ։ Այո, այո, այո։ Որ իթե ժողովի մասնակցում եք դրամատ քանի օքի եմ մասնակցել, 100 բաց խապան վրացնան, ես էլ եմ ստորագրել, բայց չմանալով ենչ է ստորագրել է։ Ես էլ եմ ստորագրել, բայց առաջին ես էլ։ Բայց չկա ես։ Չէ, դրամ առասաց։ Չէ ասաց, քանակ եք հաշվում, թե քանի օքի եմ մասնակցել, մեզ ձեր չտալիս։ Պետք չէ հանք բացվելը, պարզենք հանք, պետք չէ։ Մեր չի թերցը կարթատացնել։ Եթե կուզեք գյուղը քանդվի գնա, բաժալուստա բացեք, սաղ թողնեն գնանք, վեջ չվայրան տետար, տեղը շը կասնեք իրան, իրան կգնանք ապրելու։ Հիմա բունիճանի հետ կախված բանա մեր կյանք, տվա կապրել, չտվա չկարան։ Ահա և հանքի շահագործմանը կողմ քվեարկած գյուղացիների տեսակետը։ Հանքատերերը խաբեությամբ կորզված ստորագրություններով թղթաբանական հարցերը կարգի են բերել ու կարճ ժամանակում ծանցել գործի։ Քարուքանդանող տեխնիկան արդեն հավաքել են ու հեռացել վերադառնալու նպատակով։ Իդեպ գյուղի տարածքում է գտնվում Մեղրի ամբողջ տարածաշրջանի խմելու ջրի ակունքը։ Այս խմելու ջուրը ամբողջ միառու ագարակի ջուրը ու եթե հանքը բացվի նաև, հա, ավելի զարգապելի կհանքը։ Լրի վարակ, համատարած վարակ։ Եթե հանքը բացվի, ապրել պետք չէ։ Չնայած աշխատատեղ ու նորմալ աշխատավարձ են հանքատերերը խոստացել գյուղացիներին, բայց դեռ հանքը չբացած արդեն հասցրել են հիասթափեցնել լիճքեցիներին։ Սկզբում ստորագրությամբ խաբեցին մարդկանց, հետո արդեն խոստացված աշխատանքին սպասող գյուղի միակ խանութպանին։ Հանքի ուսումնասիրողները ցավը տանեմ, եկան իրանք ամեն ինչ, իրանք ստեղ գեոլոգական գործերը կատարեցի, դե սունուն դեր պետք, մեր երեխան սունուն դեր տալիս իրանց, ասեց պարտքով դուր, քեզ գործ ունես, մեկ այդ պարտքը կվերադարձնեք էլի, հիմա եկել են, ցավը տանեմ, մեխանիզմ հավաքել են, տանում են, բայց երեխեք փողը չեն տալիս, 280,000 փող վեկալեցին տարան։ Էդիկ պապիկից գումարն են տարել սունյաց աշխարից սարերն ու ձորերը։ 7 հոգի Երևանից եկել էին։ Մեզ աշխատատեղը պետք է, եթե քեզ մի միլիոն փող են տալիս, մի միլիոն դոլար ամսական քեզ փող են վճարում, ախպետ։ Քեզ էլ թունավորում են ընտանիքի հետ միասին, քեզ այդ միլիոնը որտեղ ես խարջելու։ Սերունդները և ջուղը, քանի տարվա ջուղը վերանում է։ Լավ, քո այդ փողերը ինչի ա պետք, քանի տարի ա որ ես մաքուրոտում, ռայոնի մաքուրոտն ա։ Ամբողջ ռայոնից Մեղրի ագաղից գայց է դաչա մի ամիս հանգստանում, որպես մաքուրոտ ջրերը գնում, ու չի լինելու, մարդիկ արտագաղթի են ենթարկվում։ Ամբողջ ժողովը միջաբանությունով են կանցկում, իրակ ուզում են համոզեն, մնացածը համոզվում են, յանի վերջում ասենք աշխատատեղ փողը, մենք երկուսով իրեքով ասենք չենք համոզում, որ ասենք մենք այսքան տարի ստեղ ապրել ենք, ստեղծել ենք հողի անասուն հետ կապը, մենք չենք դժգոհում։ Եթե մի քանիսն էլ ասի, եթե ձեզ հանքա պետք աշխատեք հանքում, ագարակի բաց հանքը, Քաջարանի բաց հանքը, խնդրեմ, ես էլ թող տարածքը որպես մաքուր տարածք մնա, ժողովուրդը գան հանգստանան ու գնա։ Տակի տակ հենց լսում ենք, որ ռադիացիան բարձր է, որ ասենք օդը կեղտոտ է, այլ դրանից ավել, որպես գյուղացի մարդ մեզ ինֆորմացիա չի հասնում, մենք այդքանը հենց հերիքում է, բայց որպես մաքուր կետ կեղտոտվելու։ Կներկայանաք, վերցնում են մի հատ
Ասենք ոնց։ Աուն ազգանուն մեկ է որ գյուղի բնակիչ։ Ես լիճ գյուղի բնակիչ եմ, ինչքան Պողոսյանս եմ։